Ապաստանը դա պաշտպանության միջոց է, որը տրվում է այն անձանց, ովքեր հետապնդման են ենթարկվել իրենց երկրներում։ Ապաստանի կարող են դիմել այն անձինք, ովքեր հետապնդման են ենթարկվել իրենց ռասայի, ազգային պատկանելիության, կրոնական պատկանելիության, քաղաքական հայացքների կամ որոշակի սոցիալական խմբի պատկանելիության պատճառով։ Ձեզ հետապնդողը պետք է լինի ձեր երկրի կառավարությունը կամ այնպիսի խմբեր, որոնց ձեր երկրի կառավարությունը չի ցանկանում կամ չի կարող զսպել։ Ապաստանի կարող եք դիմել Ամերիկա մուտք գործելուց հետո մեկ տարվա ընթացքում։ Երբեք բաց մի թողեք այդ ժամկետը։ Դուք պետք է հիմնավորեք, որ չեք կարող վերադառնալ և անվտանգ ապրել ձեր երկրի մեկ այլ հատվածում։ Ավելնորդ է ասել, որ ապաստանի գործընթացը շատ բարդ է, և դուք պետք է մասնակցեք այդ գործընթացին հմուտ փաստաբանի միջոցով։